Հաջորդ միջոցը մեր մալավտիլինն է, բոլորդ էլ գիտեք մեր մալավտիլինի օգտակար հատկությունների մասին, բացառապես բուսական է։ Ես մի սրվակ ունեի, վերջացրել եմ, երկրորդն եմ պատվիրել, վերցրել եմ ձեռքերի խնամքի համար նախատեսված կրեմը, սրա մեջ շատ հետաքրքիր յուղ կա, կարիտեն և մակադամիայի յուղեր են, երկուսն էլ շատ հրաշք խնամում են ձեռքի մաշկը։ Վերցրել եմ ոտքերի ցավի համար տրոքսերուտինով և խխունջի մզվածքով այս հրաշք կրեմը, ասեմ, որ շատ ուժեղ ցավազրկում է, բոլոր նրանք, ովքեր խնդիր ունեն, կարող են վերցնել, ինքներդ էլ փորձեք։ Եվ մեր ֆիտոբալզամը քթի համար նախատեսված, գրիպի սեզոնը հայտարարում ենք բացված և լինելու ենք առողջ մեր մաշկը խնամելու արդյունքում։ Եվ մեր հրաշքը ռետուզներից եմ վերցրել, սա արդեն երկրորդը, բոլորդ էլ գիտեք այս շարքի մասին, մեջը շատ տաք, պուխով, դրսից ինքը չի երևում, որ ներսից այդպիսի ռետուզ է, շատ հաստ է, ինքը կարծեմ, եթե չեմ սխալվում, 79% պոլիեսթեր է և էլաստան, կարող եք փորձել, այս գեղեցիկ փաթեթավորմամբ է գալիս, ասեմ, որ շատ հաստ է, շատ տաք է, 240 դեն հաստություն ունի, տարբեր ռազմերացիան կա, ես կոնկրետ վերցրել եմ XL-ը, 88 67 17 արտիկուլով, վերցրեք, փորձեք և ինքներդ կհամոզվեք։ Ես ամեն անգամ պատվիրելուց հետո կրկին անգամ համոզվում եմ, որ մեր ֆիրմայից լավը չկա և մեր ֆիրմայից որակով ապրանքատեսականի առաջարկող ֆիրմա չկա։